Բարի երեկո բոլորին։ Բարի երեկո իմ բոլոր հետևորդներին։ Ովքեր ինձ չեն ճանաչում, նախ ներկայանամ։ Ես Անի Յարադյանն եմ, 27 տարեկան եմ, մասնագիտությամբ դասվար եմ, չեմ աշխատել իմ մասնագիտությամբ, արդեն 3 տարի է զբաղվում եմ ցանցային մարքեթինգով, իմ բիզնեսն եմ զարգացնում տանից, օնլայն հարթակում, առանց ներդրումների և ռիսկերի բիզնես եմ վարում և շատ կանանց տալիս եմ հնարավորություն տանից գումար վաստակելու, լինելով իրենց ընտանիքի կողքին։ Բիզնես, որը տալիս է հնարավորություն և գումար վաստակելու, բիզնես, որը տալիս է հնարավորություն ճամփորդելու, կյանքի որակը փոխելու և ամենակարևորը տալիս է հնարավորություն աշխատել որտեղից, որ ուզում ես, կապ չունի դու Հայաստանում ես գտնվում, Ռուսաստանում, Գերմանիայում, թե առհասարակ ապրում ես իմ նման գյուղում և զարգացնում ես բիզնեսը։ Տեսեք, աշխատանք չգտնելով իմ մասնագիտությամբ, ես որոշեցի ինձ փորձեմ մի հարթակում, որը փոխեց իմ ամբողջ կյանքի որակը և հիմա ես փոխում եմ շատ կանանց և աղջիկների կյանքի որակ։ Սիրելիներս, կխնդրեմ աղջիկներին տեղեկացնեք, որ մենք արդեն սկսել ենք, այսօր հետաքրքիր ուղիղ եթեր է ձեզ սպասվում։ Այսօրվա թեման լինելու է մեր նորեկների վախերը, սկսնակների վախերի մասին եմ այսօր խոսելու։ Բարի երեկո աղջիկներ ջան, հուսամ ինձ տեսնում եք և լսում եք, ապրեք, որ այսքան ակտիվ միացել և մասնակցում եք։ Բարի երեկո, ովքեր նորեկ են և առաջի անգամ են մասնակցում իմ ուղիղ եթերին, խնդրում եմ չաթում գրեք ես բառը։ Քանի որ այսօրվա թեման նվիրված է լինելու հենց նորեկներին, հենց մեր սկսնակներին, ովքեր նոր են մուտք գործել մեր օնլայն պրոյեկտ, ովքեր ունեն վախեր իրենց սկսած գործի նկատմամբ, վախեր, կասկածներ, մտավախություններ, ինչու՞ չէ։ Ահա, ավելի ակտիվ, տեսնենք ովքեր են մեր նորեկները։ Աշխենը, Ուզվարդը, այո, նորմալ լսվում է, դե շատ ավելի լավ, որ ինձ նորմալ լսում և տեսնում եք, սիրելիներս։ Վարդն է մեզ միացել, ապա, շատ ապրեք, նորից եմ ասում, զգուշացրեք աղջիկներին, որ մենք արդեն սկսել ենք և շարունակենք թեման, սկսենք, բարև ձեզ, ես ձեր վախեցած նորեկն եմ կա, հա, շատ ուրախ եմ Էմմա ջան, հուսով եմ այս ուղիղ եթերը քեզ կօգնի, քո վախերը այսպես ասած կփարատի ու քեզ կտա մտածելու տեղիք բիզնեսում ավելի լավ աշխատելու համար։ Դե ինչ սիրելիներս, սկսեմ թեման, ընթացքում աղջիկները կմիանան, կխնդրեմ ակտիվ լինեք սիրելի գործընկերներ։ Թեման, ինչպես արդեն նշեցի, դա մեր սկսնակների, մեր նորեկների վախերն են աղջիկներ։ Ասեմ ձեզ, որ իմ կարծիքով բոլոր մարդիկ էլ կյանքում միշտ ունենում են վախեր, միշտ ունենում են կասկածներ և հիմա մենք այսօր կխոսենք այդ թեմայի մասին։ Նախ ինչ եմ ուզում ասեմ։ Ուզում եմ ասեմ, որ առաջ ես իմ գործընկերուհիներին միշտ խորհուրդ էի տալիս ուղղակի փորձել այս բիզնեսը, բայց հիմա խորհուրդ չեմ տալիս փորձել, ես այսօր խորհուրդ եմ տալիս սկսել
Ինչպես ասում է հայտնի Պլատոնը, արդյունքի հասնելու համար կարևորը հենց սկսելն է։ Այսինքն, որպեսզի ինչ-որ հաջողություն գրանցեք, սիրելիներս, պետք է առաջին հերթին սկսեք։ Ասեմ, որ ցանկացած մարդ առհասարակ կյանքում միշտ բիզնեսում, թե կյանքում ունենում է վախեր, ունենում է կասկածներ և մենք տարբերակում ենք վախերի երկու տեսակ, սիրելի գործընկերներ, անձնական վախեր։ Ինչ է անձնական վախերը։ Վստահ եմ, որ դուք ձեր կյանքում բոլորդ ունեք անձնական վախեր, քանի որ մենք ապրել և մեծացել ենք մի հասարակությունում, որտեղ միշտ հենց մեզ, այսպես ասած, սերմանել են ու մեր մեջ ձևավորվել է այդ անձնական վախ ասվածը։ Այսինքն, ցանկացած քայլ, երբ որ մենք ցանկանում ենք կատարենք, առաջի միտքը, որ գալիս է այդ վախերն են առաջանում մեր մոտ, որ չենք կարող, չի ստացվի ու կապ չունի դա առհասարակ կլինի բիզնես, թե այլ աշխատանք, այլ ոլորտ, որովհետև հասարակ օրինակ բերեմ, բոլորս այստեղ հիմնականում կանայք ենք, և ինչ ենք մենք անում։ Ոնց էլ չլինի ձեր կյանքում մի անգամ տորտ թխած կնեք և որ առաջի անգամ որոշում եք ինչ-որ նոր տորթի ռեցեպտ փորձեք, ինչ ա ձեզ սպասվում, բայց քո մոտ կստացվի ու ձեր մոտ հենց առաջանում է անձնական վախը, որ չէ, էլի չի ստացվի, ես չեմ կարա, ես առաջի անգամ ոնց փորձեմ, բա որ չլինի։ Եվ կա վախի մյուս տարբերակը, դա պարտադրված վախերն են։ Պարտադրված վախերը, սիրելիներս, դրանք հենց մեր շրջապատի կարծիքն են։ Այսինքն, անձնական վախը, երբ որ արդեն մենք մեր մեջ սերմանել և զարգացրել ենք, ցանկացած գործ, քայլ կատարելուց առաջ վախենում ենք, և մյուսը պարտադրված վախերը, դա մեր շրջապատի կարծիքն է ու կապ չունի դու ինչ գործ ես սկսում, մենք ունենք այդ պարտադրված վախերի խնդիրը, մենք բախվում ենք մեր ամբողջ կյանքում, դրա օրինակ վառ օրինակը բիզնեսը դնենք մի կողմ, հենց իմ մասնագիտականի վրա բերեմ օրինակը, երբ որ ես որոշեցի տալ թղթերս համալսարան, ստանալ բարձրագույն կրթություն, ես բախվեցի այդ պարտադրված վախեր ասվածին, քանի որ բոլորը ինձ ասեցին, չէ որ շատերը ունեն այդ մասնագիտությունը, չէ որ շատերը աշխատանք չունեն, դու ոնց ես աշխատելու, այսինքն անիմաստ է սովորելը, պետք չի սովորել ու շատ մարդիկ այդ վախերի արդյունքում պարտադրված ընկնում են կասկածների մեջ, ինչու չէ նաև հրաժարվում են իրանց պլաններից, ցանկություններից։ Իհարկե ես չլսեցի շրջապատի կարծիքին անգամ այդ հարցում և որոշեցի և արեցի այն, ինչը ես ուզում էի, ինչը ցանկանում էի, ինչը առհասարակ կարևոր էի համարում իմ կյանքում։ Եվ սովորեցի ու ունեցա իմ սիրելի կրթությունը, թեպետ իմ կրթությամբ, ինչպես նշեցի, չեմ աշխատում։ Ինչ եմ ուզում ասել, այս երկու վախերն են մեր ամբողջ կյանքում մեզ խանգարում են, որպեսզի մենք անենք այն, ինչը մենք իսկապես ուզում ենք։ Մենք շատ հաճախ խուսափում ենք, եթե հիմա չվախենանք, կողքից էլի վախեցողներ լինում են, ասում են դու չես կարող, քեզ մոտ վախեցնողներ լինում են։ Այո, դա այդպես է, ցանկացած գործ, աղջիկներ, կապ չունի, հասարակ օրինակ բերեմ, մեքենա վարել, եթե շատերը սիրում են մեքենա վարել, կամ որոշում են մի օր փորձեն մեքենա վարել սովորել, ինչ է գալիս, էլի շրջապատի կարծիք, էլի վախ, էլի կասկածներ, դու չես կարող, քո մոտ չի ստացվի։ Ոչ մեկ, ցավալի է, բայց փաստ է, մեզ մեր կյանքում չի սովորացրել և չի ասել փորձիր։ Փորձիր մի անգամ, թող չստացվի, բայց դու իմացիր, կամ եթե չի ստացվի, նորից փորձիր, որովհետև ոչինչ մի անգամից չի ստացվում։ Մենք մեր կյանքում դա չենք լսել, այդ դաստիարակությունը չենք ստացել, մեզ մեջ միշտ ձևավորված է, մենք միշտ ամեն հարց, ինչ որ որոշում ենք անենք, առաջին հերթին սենց փակուղու մեջ ենք ընկնում, սենց փակվում ենք ու մտածենք, քայլ անենք, չանենք, որ շատ հաճախ չենք անում
ինչու՞ չէ նաև շատ ժամանակ փոշմանում եմ։ Ինչ եմ ուզում ձեզ ասեմ նաև սիրելիներս, որ մեր ամենաթանկ բանը կյանքում դա ժամանակն է, ու երբ որ մենք մեր վախերի պատճառով շատ հաճախ, այսպես ասած, խուսափում ենք ճիշտ որոշում կայացնելուց, ժամանակը գնում է։ Այսինքն, եթե մենք կասկածում ենք մեզ, մեր հնարավորություններին ու վախերի պատճառով մտածում ենք՝ միգուցե մի փոքր է սպասեմ, միգուցե մի քիչ ուշ սկսեմ, մի հատ նայեմ ով ինչ կասի, խորանալով այդ վախերի մեջ, մենք կորցնում ենք ժամանակ, իսկ այդ ժամանակի արդյունքում, երբ որ հաճախ հետ ենք նայում, հասկանում ենք, որ մենք նաև կորցրեցինք այն հնարավորությունը, ինչը տրված էր, կամ այն, ինչի կարայինք հասնեինք, հենց մեր վախերի ու կասկածների արդյունքում մենք դրան հասանք բավականին ուշ։ Այնպես որ մի վախեցեք սխալվելուց, մի վախեցեք կյանքում ինչ-որ մի բան փորձելուց, քանի որ կյանքում պետք է միշտ փորձել, միշտ պետք է պայքարել ու առաջին հերթին ինքներդ պետք է ձեր վրա աշխատեք ձեր վախերը հաղթահարելու, որովհետև ժամանակը, սիրելիներս, ուղղակի թռնում է, ժամանակը մեզ չի սպասում։ Որպեսզի կարողանաք հաղթահարեք վախերը, ինչ պետք է անեք, խորհուրդ կտամ խոսեք ինքներդ ձեր հետ ու անգամ խոսեք բարձրաձայն։ Գիտեմ, որ հիմա շատերդ կմտածեք ոնց խոսեմ, եթե ես բարձրաձայն խոսեմ, իմ ընտանիքի անդամները կմտածեն, որ այս աղջիկը գժվել է, հա, մի բան իրա մոտ այն չէ, բայց հավատացեք սիրելիներս, որ շատ հաճախ ձեզ կօգնի հենց այդ խոսելը, երբ որ դուք կարողանաք ինքներդ ձեզ հետ խոսեք ու հաղթահարեք ձեր միջի վախերը։ Ինչպես խոսեք։ Սկսեք ձեզ հետ խոսալով ասել, որ դու ուժեղ ես, դու կարող ես, անկախ ամեն ինչից քո մոտ կստացվի։ Տեսեք ինչ պարզ նախադասություն է, հա, անկախ ամեն ինչից քո մոտ կստացվի։ Ու էլի եմ ասում, կապ չունի բիզնեսում թե կյանքում, երբ որ շատ հարցերում դուք ձեզ ներշնչում եք, որ այո, անկախ ամեն ինչից լինելու է, դուք կարողանալու եք, ձեր մոտ ստացվելու է, արդեն ամեն ինչ կլինի։ Տանը չասեն գժվել ենք, այո, պետք է ձեր տանը անդամներից, այսպես ասած, մի փոքր թաքուն, որովհետև իրանք կմտածեն, օй, ինչ պատահեց այս աղջկան, արդեն նորմալնի, բայց իրականում վստահ եմ, որ շատ հարցերում անգամ ձեզնից շատերը հենց նման ձև ձեր հետ խոսում և ձեր վախերը հաղթահարում եք, որովհետև ես ինքս արել եմ, մինչև բիզնեսն էլ եղել են հարցեր, որ ես իմ մեջի վախերը հենց հաղթահարում էի իմ հետ խոսալով, ինձ ներշնչելով, որ այո, ես կարող եմ, իմ մոտ կստացվի, դժվար ոչինչ չկա։ Դրա համար սկսեք փորձել և ձեզ ներշնչեք, որ դուք ուժեղ եք։ Սիրելիներս, վախերը դրանք նույն կասկածներն են, այսինքն ինչա կատարվում։ Մենք սկսում ենք կասկածել մեզ, մեր ուժերի, մեր հնարավորություններին և այդ կասկածները անընդհատ պտտվում են մեր գլխում, մեզ այսպես ասած հանգիստ չեն տալիս։ Որպեսզի դուք գտնեք ձեր հանգստությունը, անգամ ես խորհուրդ կտամ, սիրելի նորեկներ, այն ինչը ձեզ հուզում է, անհանգստացնում է, խոսեք ձեր ավագ խորհրդատուների հետ, քննարկեք իրանց հետ, թե դուք ինչից եք անհանգստանում, ինչն է պատճառը, հա, որ դուք շատ հարցերում վախենում եք քայլ կատարել և առաջ շարժվել, որովհետև ես ինքս էլ ունեցել եմ այդ վախերը ու ես հասկանում եմ, որ որպեսզի կարողանա ցանկացած նորեկ, ցանկացած սկսնակ հաղթահարի իր վախը, պետք է խորհրդակցի իր ավագ նաստավնիկի, սպոնսորի հետ և դա իրան շատ հարցերում կօգնի, դա անկեղծ ձեզ կփրկի, քանի որ երբ որ դուք խոսեք, դուք կստանաք ձեր շատ հարցերի պատասխանները, կհասկանաք, որ այն ճանապարհը, որով դուք անցնում եք, այդ ճանապարհը նաև անցել են ձեր բոլոր ավագ խորհրդատուները։ Այնպես որպեսզի սկսենք, ինչ ենք անում, պետք է քննարկենք մեր վախերը։
Հիմա վախերի հետ կապված ես ձեզ կառաջարկեմ անենք մի հատ թեստ։ Նախ միջև թեստը սկսելը մի փոքր ինֆորմացիա։ Թեստը իրենից ներկայացնում է նկար։ Նկարին նայելով, նկարում 4 նկար է պատկերված։ Ընտրում եք այն նկարը, որը ձեզ ամենաշատը կկլանի, և դրանից հետո կքննարկեմ, թե դուք որ տեսակին եք պատկանում։ Ահա նկարը, սիրելիներս, ինչպես նկատում եք A, B, C, D, հա? Նայեք նկարին, սիրելի գործընկերներ, ևս մեկ անգամ և հասկացեք, թե որ նկարն է ձեզ ավելի հոգեհարազատ, հա, որին դուք ավելի շատ ուշադրություն դարձրեցիք։ Վստահ եմ, հասցրեցիք ուշադրություն դարձնել և նայել, հիմա կխնդրեմ, որ իմ գործընկերները գրեն, թե ում որ նկարը հետաքրքրեց, A, B, C, D, չաթում գրեք աղջիկներ ջան։ Ահա, իմ մոտ ինչ-որ մեկի մոտ կապի խնդիր է տվել, հա, նայն, ես C, շատ լավ չէր երևում, աղջիկները բայց նայել են, համենայն դեպս սիրելին գործընկերներ, հետևորդներ, որպեսզի ձեր համար պարզ լինի, հիմա նորից ինքը սևի վրա երեխեք սպիտակ ֆորմատով նկար է, հուսամ կարողացաք ֆիքսեք կադրը, եթե չֆիքսեցին այն մարդիկ, ապա կներեք, դա իմ հետ կապ չունի, քանի որ իմ գործընկերների մեծ մասը արդեն ֆիքսել են և գրել են տառերը, նկարը երեխեք ջան իրա թեստի ֆորմատից է իրականում, մեծամասնությունը հասցրել են ֆիքսել, հուսամ այն մարդիկ, ովքեր չէին ֆիքսել, ֆիքսեցին, դե ինչ սիրելիներս, քննարկում ենք, ինչ է իրենից ներկայացնում A-ն, B-ն, C-ն և D-ն։ A տառը նշանակում է, որ վախենում եք ինքներդ ձեզնից, վախենում եք ձեր ապագայի քայլերի ճիշտ լինելու, ցանկացած մանրուքի համար, որ շրջապատում է ձեզ, և ստիպում գոնե մի փոքր նյարդայնանալ, հարկավոր չէ այդքան անհանգստանալ, հասկացեք, որ բոլոր մարդկանց էլ հատուկ է սեփական ապագայի համար վախենալը, չէ որ մենք չգիտենք, թե ինչ է մեզ սպասվում առջևում, դա առիթ չէ ամեն օր վախով արթնանալու, թուլացեք, հանգստացեք և վայելեք ներկան, սիրելի ատառընտրած մարդիկ, դուք բավականին շատ եք, այնպես որ մի անհանգստացեք, մի վախեցեք, ինչպես թեստում է ասում, թուլացեք, հանգստացեք և վայելեք ներկան։ Հաջորդը լրիվ իմ մասին էր, ահա, շատ ուրախ եմ ակտիվ կոմենտների համար, ուրախ կլինեմ, որ նաև կոմենտներում կիսվեք, ինչքանով է թեստը ձեզ համապատասխանում, հա, ես շարունակեմ մյուսը, B կետը, այն մարդիկ, ովքեր ընտրեցին B նկար, B նշանակում է, որ վախենում եք, թե ինչ կմտածեն մարդիկ ձեր մասին, B կետ ընտրողներ, տեսնենք, միշտ անհանգստանում եք մյուսների կարծիքի պատճառով, հատկապես եթե այն բացասական է, ցանկանում եք, որ բոլորը ձեզ միայն լավագույն լույսի ներքո տեսնեն, B կետը տենց շատ չեմ նկատել, ասեմ ձեզ, այսինքն B տառը ընտրածները, չգիտեմ, կարող է ես չհասցրեցի կոմենտում ֆիքսեմ, համենայն դեպս, քննադատությունները ծանր եք տանում, B նկար ընտրած մարդիկ, պետք չէ կորցնել սեփական եսը մյուսներին բավականություն պատճառելու համար,
մտածեք ձեր պահանջների մասին։ Եթե կային B նկարը ընտրած մարդիկ, ապա ուրախ կլինեմ, որ կիսվեք կոմենտում, ինչքանով է համապատասխանում։ Նարինեն գտնում է, որ ինքը B նկարին համապատասխանող անձնավորություն է։ Շարունակենք, այն մարդիկ, ովքեր ընտրել էին C նկարը։ Ինչքան նկատեցի, մենք ունեինք նման գործընկերներ, ապա հիմա տեսնենք ձեր մոտ ինչ վախեր կան։ Նշանակում է, որ իրականում ոչնչից չեք վախենում։ C նկարը ընտրած մարդիկ, դուք ոչնչից չեք վախենում։ Բավական ինքնավստահ եք, բավական վստահ քայլում եք կյանքի ճանապարհով, այն բոլոր տեսակի վախերից ու անհանգստություններից հեռու պահել կարողանալու համար։ Ամեն դեպքում այս լուսանկարի ընտրությունը ենթագիտակցորեն վկայում է վախի մասին, որ մի օր կարող է վախ առաջանալ կապված կյանքի փոփոխությունների հետ։ C նկարը ընտրած մարդիկ վախենում են, որ իրենց կյանքում մի օր ինչ-որ բան կարող է փոխվել։ Մի անհանգստացեք, ամեն ինչ ձեր ձեռքում է։ Սիրելի C նկարը ընտրած մարդիկ, մի վախեցեք։ Հիմա շարունակենք, ովքեր էին ընտրել D-ն, մենք ունեինք D-ն ընտրած մարդիկ նույնպես, ովքեր ընտրել են D նկարը։ D նկարը նշանակում է, որ վախենում եք սեփական ապագայի հանդեպ։ Ձեզ թվում է, ինչ որ բան չի ընթանա ըստ ծրագրվածի, և չեք կարողանա ունենալ այն ամենը, ինչը ցանկանում եք։ Հարկավոր չի անհանգստանալ այս առիթով, հենց դա ձեզ թույլ չի տալիս վայելել ներկան։ D նկարը ընտրած մարդիկ, փորձեք ավելի լավատես լինել, փորձեք ձեր կյանքի լույսը տեսնել լուսավոր կետերը և միշտ առաջ նայել։ Կխնդրեմ կոմենտներում նշեք Երանի C-ին, այո, C-ն բավականին ինքնավստահ անձնավորություն էր, իսկ մյուսները, ապա տեսնենք, ինչքանով համապատասխանեց թեստը ձեզ, սիրելիներս, կխնդրեմ նշեք, կոմենտում, թեստը ինչքանով էր համապատասխանում ձեզ, այն մարդիկ, ովքեր ընտրել էին, 50%-ով, 100%-ով, ինչքանով էր ձեզ համապատասխանում։ Կկիսվեք։ Նորից կարդամ C-ն, քանի որ բոլորին հետաքրքիր էր հենց այդ C-ն, ուզում եմ C-ի պահը ես ինքս էլ հստակ ֆիքսեմ։ C նկար ընտրած մարդիկ նշանակում է, որ իրականում ոչնչից չեք վախենում, բավականին ինքնավստահ եք, բավական վստահ քայլում եք կյանքի ճանապարհով, այն բոլոր տեսակի վախերից ու անհանգստություններից հեռու պահել կարողանալու համար։ Աղջիկներ, այսպիսի մի բան ասեմ, եթե դուք մի քիչ խորանաք ձեր բիզնեսում, ժամանակի ընթացքում դուք կդառնաք C։ Անիջան բացառություններից հետո ինձ ավելի մոտ է C նկարը, այո, 100% համապատասխանում էր, Արաքս ընտրել է և իրեն համապատասխանել է, ճիշտ ընտրեցի, տենց էլ գիտեի, այո, Անջան համապատասխանում էր, AOB ես համամիտ եմ, 60-ից 75% համապատասխանում էր, շատ ուրախ եմ աղջիկներ ջան, որ թեստը ձեզ դուր եկավ և տվեց ձեզ մտածելու տեղիք, հուսամ կվարժնեք թեստից օգտակարը և առաջ կշարժվեք կյանքում։ Հիմա շարունակենք մեր թեման, ինչից են վախենում սկսնակները։ Սիրելիներս, մեր սկսնակները վախենում են առարկումներից։ Այսինքն, երբ որ իրենց շրջապատում 1-2 հոգի ասում է ոչ, իրանք այլևս չեն փորձում քայլ կատարել, խուսափում են և մտածում են, ավելի լավ է ոչինչ չանեմ, ինչպես ասում են, ձեռքերս ծալեմ, նստեմ, քան փորձեմ, շարունակեմ պայքարը։ Սիրելի գործընկերներ, եթե ձեզ կթվա, որ ես արդեն հաջողակ բիզնես լեդի լինելով չեմ բախվում այդ առարկումներին, ապա ձեզ ասեմ, որ չարաչար սխալվում եք։
Առարկող մարդիկ միշտ կան, եղել են ու դեռ պիտի լինեն։ Դա նորմալ է, դա մեր ամբողջ կյանքում այդպես է, այնպես որ առարկումներից մի նեղվեք, մի կոտրվեք, դրա փոխարեն դիմեք ձեր սպոնսորին և ուսումնասիրեք առարկումների հետ կապված նյութեր, որպեսզի կարողանաք հեշտ հաղթահարել այդ առարկումները։ Մյուս կետը, որը պատճառ է դառնում, որ մեր սկսնակների մոտ առաջանան վախեր, դա հետևյալն է. իրենք չունեն փորձ ցանցային բիզնեսում։ Ու քանի որ իրենց շրջապատի մարդիկ նույնպես չունեն փորձ, ավելի հեշտ կոտրվում են իրենց վախերի պատճառով։ Գիտեք, ես ձեզ լավ հասկանում եմ ու գիտակցում եմ, որ հեշտ չի այդքան էլ հաղթահարել այդ վախերը, քանի որ մենք ինչ ենք սովոր ու ինչպես ենք միշտ մեր կյանքում առաջնորդվում։ Ինչ որ քայլ կատարում ենք ավելի հեշտ այն պարագայում, երբ որ այդ քայլը մեր շրջապատի մարդկանց համար նորմալ է։ Իսկ հիմա զբաղվել ցանցային բիզնեսով, դա այդքան էլ մարդկանց հոգեհարազատ չէ, քանի որ աշխատանքի այս տեսակը նոր է, նոր բնագավառ է ու շատ մարդիկ չեն պատկերացնում, չեն գիտակցում, որ հնարավոր է տանից տունը նստած ինտերնետի միջոցով գումար վաստակել, տունը նստած լինել պետական աշխատող, վճարել հարկեր, այսինքն դեռ այս մտածելակերպը զարգացած չէ։ Ու դա կապ չունի, սիրելիներս, ես էլ չեմ լսում ոչ մեկի, ապրես Լուսվարճան, գիտեք, մի լսեք և մի էլ նեղվեք, որ մարդիկ ինչ-որ հարցերում անգամ բացասական են արտահայտվում, որովհետև եկեք ճիշտը հասկանանք, այդ մարդիկ իրենց շրջապատում չունեն այդ օրինակները, ովքեր փող են աշխատում տանից։ Ես իմ վրա բերեմ օրինակ, իմ շրջապատում էլ ոչ մեկ չկար, իմ շրջապատի մարդիկ, որ նորմալ չէին վերաբերվում, դրա բուն պատճառը հետևյալն էր. իրենք նայում են իրենց շրջապատում ու մտածում, էդ ով ա տանից փող աշխատում, որ մի հատ էլ անիմ փող աշխատի, ու արդեն գնում այդ բացասական կարծրատիպը։ Բայց ինչ եմ ուզում ասել, եթե դուք չունեք փորձ, ապա հավատացած եղեք, որ ես այդ ժամանակին չեմ ունեցել փորձ, չեմ եղել մարկետոլոգ, բայց այսօր անում եմ բիզնես։ Այսինքն, մի վախեցեք կյանքում ինչ-որ մի բան փորձելուց, հետևորդներից 90%-ը մայրիկներ են, աղջիկներ ջան, ժամանակին, երբ որ դուք ամուսնանում եք, դուք չունեիք երեխա պահելու փորձ, հա, բայց այսօր դուք շատ հանգիստ մեծացնում եք ձեր բալիկներին։ Այսինքն, մի վախեցեք։ Մենք մեր ամբողջ կյանքում երբեք փորձ չենք ունենում։ Երբ որ անգամ 6 տարեկան էինք, առաջի անգամ վերցրեցինք գրիչը և փորձում էինք գրել տառերը, մենք չգիտեինք տառերը գրել։ Մենք սկսեցինք գրել մասնիկները, հետո սովորեցինք գրել տառերը։ Այսինքն չկար փորձ, բայց մենք քայլ կատարեցինք և սովորեցինք, քանի որ դա հնարավոր էր։ Նույնը բիզնեսում, դուք չունեք ցանցային մարկետոլոգի մասնագիտություն, ձեզ թվում է դա բարդ, բայց դա անհնար չէ։ Ինչ եմ ուզում ասեմ, երրորդ կետի մասին, առաջինը, ինչից վախենում են սկսնակները, դրանք առարկումներն են, որ շատ են ոչեր ստանում, երկրորդը, որ իրանք փորձ չունեն, և երրորդը շրջապատի կարծիք, նեգատիվ, որը շատ խանգարում է։ Ասեմ ձեզ, ինձ էլ էր սկզբում խանգարում, երբ որ ես շատ չէի ուսումնասիրում, երբ որ այս հարցերը չէի քննարկում իմ սպոնսորի հետ։ Դա ձեզ անգամ պատճառ կդառնա, որ դուք այսպես ասած կոտրվեք, թևաթափ լինեք, որովհետև շրջապատը շատ մեծ դեր է ունենում, ցավոք սրտի, ձեր որոշումների մեջ ու այն որ անգամ շատ հաճախ օրինակ շրթներ քսելիս մտածում եք, այս շրթներքը որ քսեմ շրջապատս ինչ կմտածի, ու նույնը բիզնեսում մտածում եք, թե շրջապատը գտնում է, որ այդ գործը լուրջ չի, միգուցե չանեմ, այդ ով է Ֆաբերնիկով փող աշխատել, որ ես աշխատեմ եւ այլն։ Ինչ եմ ուզում ասեմ, լսեք շրջապատի կարծիքը, բայց
այս մի ընդունեք, որ դա չափանիշ է, քանի որ շատ հարցերում հենց ձեր կյանքում դուք լսում եք շրջապատի կարծիքը, բայց դուք անում եք այն, ինչը ճիշտ եք գտնում։ Օրինակ, կարա ձեր շրջապատը միած զգեստի հարցում գտնի, որ դա սիրուն զգեստ չէ, բայց դուք գտնեք, որ այն գեղեցիկ է և հագնեք։ Նույնը բիզնեսում։ Լսեք, մի վիճեք, մի կռվեք, բայց արեք այն, ինչը ճիշտ եք գտնում։ Մյուսը, որ մեր սկսնակներին խանգարում է, դա հարմարավետության գոտին է։ Գալով բիզնես, սիրելիները, շատ դժվար է դուրս գալ հարմարավետության գոտուց։ Ինչ է հարմարավետության գոտին։ Հարմարավետության գոտին դա հարևանի հետ սուրճ խմելն է։ Հարմարավետության գոտին դա սերիալ նայելն է։ Հարմարավետության գոտին, երբ որ զանգում ես քո ինչ-որ բարեկամի, խոսում ես ուղղակի ժամերով ու քննարկում ես ինչ-որ մեկի կյանքը ուղղակի։ Այսինքն, կամ հարմարավետության գոտի է նաև շուտ արթնանալը, հա, ես սովոր եմ օրինակ ուշ արթնանալու, ոնց հանկարծ շուտ արթնանամ, ես չեմ կարող, ու շատ սկսնակների մոտ հենց այդ վախերը կա, որ վախենում են իրանց կոմֆորտ զոնայից դուրս գան և քայլ կատարեն։ Հավատացեք, որ արժե քայլ կատարել, արժե դուրս գալ այդ կոմֆորտ զոնայից, քանի որ ես ինքս եմ եղել այդ կոմֆորտ զոնայում, ես ինքս եղել եմ այն մարդկանցից, ով առաջ զանգում էր ընկերուհուն ու խոսում էր 1 ժամ, այսօր ձայնային եմ ուղարկում ընկերուհուս կամ զանգում եմ և խոսում եմ 5-ից 10 րոպե, մնացած ժամանակը հատկացնում եմ իմ բիզնեսին։ Հարմարավետության գոտուց դուրս եմ եկել նաև սիրելիներս քնի ռեժիմի առումով, քանի որ, այսպես ասեմ, իմ կյանքում հանգամանքները դասավորվել էին այնպես, որ համալսարանը սովորելու տարիներին ես դասի էի գնում 2-րդ հերթ, այսպես ասված, ու արդյունքում ես միշտ ուշ էի արթնանում, դրանից հետո համալսարանը ավարտելուց հետո տուն, դե բնականաբար էլի առավոտյան ուշ արթնանալ, երեկոյան ուշ քնել, ու իմ համար թվում էր անհնար, հա, երբ որ իմ սպոնսորը, գործընկերուհին ասում էր, որ պետք է փոխես քո ռեժիմը, բայց ես մի բան ասեմ, այս փոփոխության հետ կապված, ինչպես հեշտ փոխել և ազատվել այդ բոլոր խնդիրներից ու հաղթահարել ու դուրս գալ հարմարավետության գոտուց։ Մի խորհուրդ ձեզ, պատկերացրեք, սիրելիներս, որ դուք հենց վաղվանից աշխատանքի եք։ Վստահ եմ բոլորդ շուտ եք արթնանալու, որովհետև եթե դուք աշխատանքի եք, դուք ունեք հստակ աշխատանքային ժամ, ինչ եք անում, միանգամից դնում եք բուդելնիկ, արթնանում եք ժամանակին։ Երբ որ դուք աշխատանքի եք, ու հիմա ունեմ նաև գործընկերուհիներ, ովքեր աշխատում են տարբեր համակարգերում ու դրա հետ մեկտեղ բիզնես են անում, իրենք գտնում են ժամանակ և բիզնեսի համար, սիրելիներս, և տունը հավաքելում, ճաշ եփելում, երեխաներին խնամելում, ամեն ինչի համար ժամանակ գտնում են։ Այսինքն, որպեսզի կարողանաք այդ ամենը հաղթահարեք, ձեր համար որոշեք օրվա մեջ, օրինակ 4 ժամ, դուք ընտրեք օրվա որ հատվածն եք ցանկանում ու պատկերացրեք, որ այդքան ժամանակը դուք աշխատավայրում եք։ Ու ձեր մյուս օրվա գործերը պլանավորեք առանց այդ 4 ժամի, որ այդ 4 ժամ օրինակ ճաշ չեք կեփելու, տուն չեք մաքրելու, հյուր չեք գնալու։ Հավատացեք, ձեր մոտ ամեն ինչ կստացվի ավելի հեշտ, քանի որ երբ որ ես վերաբերվեցի իմ աշխատանքին լուրջ, որ սա աշխատանք է, կապ չունի, որ ես տանից եմ աշխատում, և վերջապես եթե տանից եմ աշխատում, դա ավելի մեծ հնարավորություն է, որ ես գիտակցեմ, գնահատեմ և անեմ ավելի, չէ որ միջին հաշվով, եթե խորանակ դուք անում եք բիզնես, իսկ ընդհանրապես շատ փողերը բիզնեսում են, կլինի դա ավանդական բիզնես, կլինի ցանցային բիզնես, հետևություն, եթե դուք կարաք ձեր օրվա շատ ժամանակը տրամադրեք ու աշխատեք ավելի շատ, ապա հարց, ինչու չանեք։ Վերջերս տեղի ունեցած մի դեպք պատմեմ, սիրելիներս, զանգեցի և ծանոթանում էի իմ թիմ եկած մի գործընկերուհու հետ, շփման արդյունքում պարզեցի, որ ինքը 10 տարի աշխատել է որպես վաճառողուհի։
Իհարկե դա շատ լավ էր, քանի որ արդեն ինքը ունի փորձ, ինքը գիտի մարդկանց հետ շփվել եւ այլն, ու ես հարց ուղղեցի. ինչքան է կազմել իր ամենաբարձր աշխատավարձ այդ 10 տարիների ընթացքում, որ ինքը աշխատելն է։ Պատասխանը եղավ հետևյալը. 50,000 դրամ։ Այսինքն 10 տարի աշխատել է 50,000 դրամով եւ ինչա փոխվել իր կյանքում այդ 10 տարում աշխատելու ընթացքում, հավատացեք ոչ մի բան, ընդամենը կարողացել է իր առօրյա ծախսերը հոգալ եւ ինչ եմ ուզում ձեզ ասեմ, եթե մարդիկ 10 տարի աշխատում են, որպեսզի կարողանան ուղղակի որոշակի իրենց ընտանիքին օգնել, ու գիտեք ոնց աշխատում են 9-ից 6-ը կամ ավելի շատ, հիմա դուք, եթե ձեզ տրվում է ավելի շատ ժամանակ, ավելի շատ հնարավորություն, 50,000-ի փոխարեն վաստակել 150, հագնվել բրենդային, բիզնես անել, երբ որ քայլում եք, բիզնես անել, երբ որ երեխային քնացնում եք, բիզնես անել այնտեղից, որտեղից ուզում եք, անգամ ճաշեփելով, ապա ինչու չանեք ու չփոխեք ձեր կյանքի որակը։ Կներեք, անջան թաճելի է, բայց կներես պիտի ստիպված դուրս գամ եթերից, ապրես շատ, թեստը շատ հետաքրքիր։ Շատ լավ, Սոնա ջան, քեզ բարի գիշեր։ Ես շարունակեմ, իհարկե մեր ուղիղ եթերին այդքան էլ երկար չի մնացել։ Ու հիմա ինչ եմ ուզում ձեզ ասեմ։ Ես սկզբում չնշեցի, բայց ես արդեն 3 տարի է համագործակցում եմ ու իմ բիզնեսն եմ անում։ 3 տարվա ընթացքում, ասեմ ձեզ, ստացել եմ բավականին մեծ կրթություն ցանցային բիզնեսի, այն որ 4 տարի սովորել էի, ունեի ցանցային մարքետոլոգի մասնագիտություն, ունեի դասվարի մասնագիտություն, այստեղ գալով այս բիզնեսը անելով, սիրելիներս, 3 տարվա ընթացքում ես այսօր ունեմ բավականին մեծ փորձ ցանցային մարքետոլոգի, փորձի հետ մեկտեղ ես այսօր վաստակում եմ եւ ոչ միայն ես եմ վաստակում, այսօր վաստակում են իմ գործընկերուհիները, ես պրոյեկտում գտնվում եմ արծաթե տնօրենի ստատուսում, իմ թիմում արդեն ունեմ 3 տնօրեն, ունեմ փոխտնօրեններ, ավագ դիձերներ, կոնսուլտանտներ, շատ շատերը կգան ու մի օր իրենք էլ կլինեն հաջողակ, ինչա նշանակում ունենա տնօրեն, դա նշանակում է, որ այդ մարդկանց ձեռքը ես ամուր բռնել եւ իրենց բարձրացրել եմ այդ ամբողջ հաջողության ճանապարհով եւ հիմա իրենք անհատ ձեռներց են համարվում, իրենք վճարում են հարկեր, փողերը ստանում են բանկից օրինական կարգով ու քանի որ իրենք բոլորը ամուսնացած մայրիկներ են, ինչու՞ չէ նաև կարողանում են հենց իրենց վաստակած գումարով կոնֆետ եւ պաղպաղակ գնել իրենց երեխաների համար։ Բացի դրանից կարողանում են գնել կահույք, գնել մեքենա, ես խոսում եմ հենց իմ թիմի կանանց մասին, ում ես օգնել եմ, ում հաջողությունները մենք ինքներս համատեղ վայելենք։ Իմ մի գործընկերուհին այս բիզնեսի շնորհիվ փոխեց իր ննջասենյակի կահույքը 1 միլիոնանոց կահույք, մյուս գործընկերուհին ամուսնուն մեքենա նվիրեց, մյուս գործընկերուհին գնաց ընտանիքի հետ ճամփորդելու, իսկ հիմա ինչ եմ ձեզ ուզում ասել, բացի մեր եկամուտները, որ այստեղ կարող եք աշխատել անսահմանափակ, մինիմումը կարող եք աշխատել մի գեղեցիկ օր 150-200 դրամ եւ ավելի, այն էլ տարին 18 անգամ, սրա նույնպես ուշադրություն դարձրեք, ոչ թե 12, իսկ դա ինչ է նշանակում, որ օրինակ 100,000-ի դեպքում 600,000 դրամ ավել, իսկ դա արդեն իսկ կլորիկ գումար է կազմում, դրա հետ մեկտեղ մեր ֆիրման լավ աշխատելու համար մեզ տալիս է բոնուս։ Եվ հիմա ձեզ եմ ուզում ներկայացնեմ իմ գործընկերուհուն, ով ապրում է Վրաստանում, ով զարգացրել է իր բիզնեսը։ Մոռացա այս թեմայի հետ կապված նաև մի բան նշեմ, սիրելի գործընկերներ, ինչպես եմ ես հասել այս հաջողության ու այս ստատուսին։ Ես էլ ձեզնից մեկն էի, մարդ, ով եկավ, ով լսեց բոլոր նեգատիվ կարծիքները շրջապատի, ով ուներ լիքը վախեր, բայց ուսումնասիրելով բիզնեսը, ես մի բան պատկերացրեցի, որ մեր բիզնեսը միջազգային է, եթե անգամ իմ շրջապատի մի քանի հոգին չցանկանան
Ես կարող եմ անգամ աշխարհի հայերը մասշտաբով բիզնես զարգացնել։ Իսկ միջազգային բիզնես նշանակում է ոչ միայն բիզնես անել աշխարհի հայերը մասշտաբով, այլ հավատացեք ավելի մեծ մասշտաբով, քանի որ մենք կարողանում ենք աշխատել և Ուկրաինայում ապրող մարդկանց հետ, կապ չունի իրենք հայ են թե չէ, և Ռուսաստանում ռուսների հետ, այսինքն մենք ոչ մի խնդիր չունենք, կարող եք բոլորի հետ զարգացնել ձեր բիզնեսը։ Եվ դրա վառ օրինակը իմ գործընկերուհին է, ով ապրում է Վրաստանում։ Ես իրեն տեսել եմ, սիրելիներս, ընդամենը մեկ անգամ, բայց այսօր ինքը կայացած բիզնեսվումը, կայացած կին, ով կարողանում է ճամփորդել շնորհիվ այս բիզնեսի և ուշադրություն հիմա էկրանին։ Սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել իմ գործընկերուհուն Վարսենիկ Մզիկյան, քաղաք Նինոցմինդա։ Մեր Վարսը հաստատեց իր տնօրենի ստատուսը և ստացավ, սիրելիներս, իր 1000 եվրո բոնուսը։ Ի դեպ, Վարսի այս գեղեցիկ նկարը հենց այն հանգստյան գոտու նկարն է, որտեղ ինքը հանգստացավ ի շնորհիվ այս բիզնեսի։ Շնորհավորում եմ, Վարս ջան, մաղթում եմ քեզ լիքը նոր հաստատված ստատուսներ ու լիքը բոնուսներ։ Անցնենք առաջ։ Մյուս մեր գործընկերուհին Անի Առաքելյանն է, քաղաք Երևան, լիդեր, 9%։ Շնորհավորում եմ, Անի ջան։ Ինչ է նշանակում 9%, սիրելիներս։ Նշանակում է, որ Անին արդեն բարձրացել է 3-րդ հաջողության սանդուղքը։ Անի ջան, քեզ նորանոր ստատուսներ։ Հաջորդը Լիլիթ Ոսկանյանն է, քաղաք Երևան, 9% լիդեր։ Շնորհավորում եմ, Լիլիթ ջան, մաղթում նոր ստատուսներ։ Մյուսը Սոնա Հունանյանն է, քաղաք Սյունիք, 9% լիդեր։ Շնորհավորում ենք։ Հաջորդը Աստղիկ Թաթարյանն է, քաղաք Նիժնի Նովգորոդ, 6% ավագ կոնսուլտանտ։ Շնորհավորում ենք, Աստղիկ ջան։ Հիշում եք, գործընկերներ, ես նշեցի, որ մեր բիզնեսը միջազգային է, և դրա վառ օրինակը հենց մեր Աստղիկն է, ով ապրում է Ռուսաստանում և մեր հետ բիզնես է անում։ Հաջորդը Մանուկյան Մարետան է, քաղաք Գավառ, 9% կոնսուլտանտ։ Ռիմա Եփրիկյան, Վրաստան, քաղաք Նինոցմինդա, 6% ավագ կոնսուլտանտ։ Շնորհավորում եմ, Ռիմա ջան, մաղթում նորանոր ստատուսներ։ Հաջորդը Ջեմա Ղազարյանն է, քաղաք Արթիկ, 3% կոնսուլտանտ։ Այս գեղեցկուհիները արդեն իմ սիրելի տնօրեն Վարսենիկ Մզիկյանի թիմն եմ ներկայացնում, աղջիկներ։ Հաջորդը Աննա Գրիգորյանն է, քաղաք Կապան, 3% կոնսուլտանտ։ Շնորհավորում եմ, Աննա ջան, մաղթում նորանոր ստատուսներ։ Հաջորդը Աղավնի Վերանյանն է, քաղաք Վանաձոր, 3% կոնսուլտանտ։ Շնորհավորում եմ։ Հաջորդը Հարությունյան Քրիստինեն է, 3% կոնսուլտանտ, քաղաք Օշական։ Միքայելյան Արևիկ, 3% կոնսուլտանտ։ Հավատացեք, աղջիկներ, որ ամեն ինչ սկսվում է հենց այս 3%-ից։ Ղուկասյան Մանա, 3% կոնսուլտանտ։ Սա ձեր առաջին սանդղակն է հաջողության, ու ձեզ կարող եմ ասել, որ բնականաբար ես ինքս սկսել եմ իմ ճանապարհը հենց այդտեղից։ Մի օր եղել եմ 3% կոնսուլտանտ, հետո բարձրացել եմ 6% ավագ կոնսուլտանտ, հետո լիդեր, հետո ավագ լիդեր, հետո փոխտնօրեն, հետո ավագ փոխտնօրեն, հետո տնօրեն, հետո աշխատել եմ, զարգացրել եմ թիմս, բացել եմ ավագ տնօրենի ստատուսը, հետո օգնել եմ մարդկանց դառնալ տնօրեն և բացել եմ արծաթե տնօրենի ստատուսը։ Սիրելի գործընկերներ, հավատացեք, որ ոչինչ անհնար չէ, հավատացեք, որ ամեն ինչ ձեր ձեռքում է։ Եթե կարողացել եմ ես, կարողացել են այն աղջիկները, ապա կարող եք նաև դուք։ Արեք ձեր համար, ձեր վաղվա օրվա համար։ Եվ հիշեք մի կարևոր բան, այն մարդիկ, ովքեր տնօրեն են, ովքեր հաջողակ են, ում դուք ճանաչում եք, մենք բոլորս այն մարդիկ ենք, սիրելիներս, ովքեր ժամանակին ասել են ոչ։
Ես ինքը ժամանակին շատ կանանց հենց պաբարտիկի առաջարկներ լիքը ասել եմ ոչ։ Ինչպես տեսնում եք, այսօր ես նստած եմ, այսօր ես հենց այս պրոյեկտում եմ։ Այնպես որ մի նեղվեք, որ ձեզ ասում են ոչ, որովհետև դուք էլ եք վստահ եմ իմ նման ժամանակին շատ կանանց ասել ոչ, մերժը, բայց այսօր սկսել եք համագործակցությունը։ Այնպես որ դա ինչ է նշանակում։ Ցանկացած մարդ, ով ձեզ մի օր մերժում է, կարող է մի օր միանալ։ Ինչու ենք մենք միշտ կարողանում զարգացնել մեր բիզնեսը, քանի որ միշտ գալիս է նոր սերունդը։ Եվ դրա հետ մեկտեղ այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ մեր նման ասում էին ոչ, իրենք մի օր որոշում և ասում են այո։ Գնահատեք ձեր ընձեռված հնարավորությունը, գնահատեք այնինչ ունեք, գնահատեք այն ժամանակը և ուղղակի, սիրելիներս, սկսեք։ Մի ասեք վաղը կանեմ, մյուս օրը կանեմ։ Ամենալավ ժամանակը հենց այսօր է, չկա երեկը, կա այսօրը և կա վաղը։ Միշտ նայեք առաջ, միշտ նայեք ձեր նպատակներին ու հավատացեք, ոչինչ անհնար չէ։ Շնորհակալ եմ մասնակցելու համար, շնորհակալ եմ ակտիվ քննարկումների համար, ապրեք, որ այսքան ակտիվ եք, այսքան պոզիտիվ եք, ձեզ մաղթում եմ հաճելի երեկո, լիքը նոր ստատուսներ և ցանկանում եմ 2 շաբաթ հետո շատ շատերին տեսնել ավելի բարձր եկամուտներում, ավելի նոր չեկերում։ Դե ինչ, առայժմ։